Դուք դիտում եք Սուպերմարկետ սիմուլյատորի հոբելյարական 10-րդ սերիան։ Իսկ որ սա 10-րդ սերիան է, պետք է շատ լավ սերիա լինի։ Դրա համար ես ինձ մի արել սերիա, ես ինձ անցնում եմ ու միանգամից արդեն 11-րդ սերիան է, այսինքն ես մի սերիա, ես լիքը խաղացել եմ, որ իզուր ձեր ժամանակը չկորցնեմ։ Ու ուշադրություն, առել եմ ստե սկլադ, սկլադում բերել եմ սենց ապրանքներ եմ լցրել, սաղ ապրանքները լցրել եմ, տեսնում, ինչպես տեսնում եք խայտառակ վիճակում է, քանի որ ժողովուրդ ջան, ես լիքը մինուս գնացի, որ սենց սիրուն հատուկ ձեր համար այս 10-րդ սերիան սենց բոմբ, սենց special լինի, էլի, special սերիա լինի, հատուկ ձեր համար եմ այդ մինուսը արել։ Դե հենց որ մի հատ բոլորով լայքում ենք այս վիդեոն, հասնում ենք 10 լայքի ու մնում է, հիմա միանգամից մնում է աշխատողին երկրորդ կասերին վարձենք, բացի դրանից update ա եղել, ուշադրություն։ Նայեք, մտնում եք, նայեք, մտնում եք management, մտնում եք hiring ու ստե նայեք ինչ կարանք անենք մենք։ Մենք կարանք դնենք սկլադով պահեստի աշխատող եւս ու այսինքն եւս մեկ աշխատող, ով որ աշխատելու է պահեստում ու ինչ ինչը պակասի, գալու է սկլադ մտնի ու էս սրանցից սենց այդ կառոպկան ապրանքը վերցնի, բերի լցնի, այսինքն այն ինչը պակասեց, բերելու է լցնի, ինչը պակասեց, բերելու է լցնի։ Այդ ընթացքով ես մի հատ առևտուրը կանեմ, open-ը սեղմում ենք ու արդեն սկսում է մեր օրը։ Ու այսօր ես ու Դավոն բոմբ սերիա ենք սարքել, մեր կասիր Դավոն էլի, այլ ոչ թե։ Ու սպասենք կլիենտները գան ու հաջորդ օրը ինձ թվում է բան կանենք։ Ու ժողովուրդ, իմիջիայլոց բանկի կրեդիտը չեմ հասցնում։ Օրես ինչքան մուծելու բան ունենք, издевательство։ Կարող է գան փակեն։ Բայց չէ, այս մի արենդան ավելի, ինձ թվում է այս մի արենդան ավելի կարևոր է, քան այդ բանկի արենդան, որովհետև եթե այդ մի այդ արենդան էդի բանկի փողն է, մի հատ էլ սյուրպրիզ ունենք, ժողովուրդ, նայեք, ուշադրություն, տեսեք ինչ է, մենք ունենք արդեն տնտեսական ապրանքներ, հələ տեսեք, ինչ բոմբ ապրանքներ ունենք, հեսա մտնում ենք ու տեսեք, ուշադրություն, տեսեք ինչ ենք ավելացրել, մենք ավելացրենք bleach, ժավել, այսինքն ժավել կա ստե, չէ, սպիրտ ենք ավելացրել, այս ամանի հեղուկի, այս dessert tablet, այսինքն ինչ որ բան, ինչ որ ափսեի լվացող հեղուկ, ու դաժե օճառ ենք առել, զուգարանի թուղթ ու շամպույն։ Ճիշտ ասած, տեսեք, աբեսամ թանկ է, 159 դոլար։ Հաջորդ լիցենզիան տենանք, հələ որ շատ կա, հələ որ լիքը փող ունենք։ Հաջորդ լիցենզիան, յա, այս եկել եք, այսօր պետքա լավ առևտուր, տեսեք, զուգարանի թուղթերը սկսում են տանեն։ Մարդիկ ասում են, այսքան ուտում, խմում ենք, բա զուգարանի թուղթ, բա զուգարանի թուղթ չունեք, այսքան խմում ուտում ենք, բա զուգարանի թուղթ չունեք։ Դրա համար ես որոշեցի այս սերիան, այս լիցենզիան առնեմ։ Տատի ջան, ես թոշակ ես ստացել։ Օր ջան, արա, այս ինչ լավ խաղ է, իրոք բոմբ ա ստացվելու այս սերիան։ Ան, նույն տատի, նույն, չեմ ժողում, այս սաղ մարդիկ նույն մարդիկ են, զույգեր կարան լինեն։ Հաջողություն։ Օրը տեսեք, սպիրտերը 4-ը սպիրտ ա տանում, տնաշեն։ Ահա, 400 դոլար, դե ինչ լավ ա, որ արդեն փողերը, ինչպես տեսնում եք, որ մեր փողերը արդեն հետ են վերադառնում, չգիտեմ, ժողովուրդ, թեխի չեմ հասցնում ես փողը հետ տամ, հələ զուգարանի թուղթերը, արդեն մի քանի, հիմա գնանք պահեստում, ճիշտ ա, հələ որ մեզի կլադովշիկ ա պետք, բայց ես հեսա մի քանի օր, էս մի քանի անգամներին կբերեմ, սենց սաղ կլցնեմ, կարանք դիմացը դնենք, մեկը չգնամ, էս մի հատիկի համար գնամ ընդե հասնեմ։ Հələ տեսեք, 4 հատ էս տորթից ա տանում էս փոքր։ Ինչ լավ ա, որ արդեն չեն բողոքում, բայց ինձ թվում ա կբողոքեն։ Հələ ստե, համարյա պրծ, հələ մի հատ գնանք սկլադում տենանք բան ունենք, սոկ։ Այդ, հա, էլի, հեսա, խնձորի սոկերը բերենք ավելացնենք։ Չնայած շատ է, բայց, всё։ Սպասեք, սպասեք, հեսա կգամ։ Բայց ասեք լավ է, չէ՞, որ սկլադ ունենք արդեն։ Որ առանձին տեղ դնենք, այլ ոչ թե սենց զիբիլան, ստե գեշ լինի մեր խանութը, սենց կաշմար վիճակում չլինի, այսպես ասած։ Կաշմար վիճակ, այսինքն խայտառակ սենց չլինի, այսինքն սենց կեղտոտ չլինի, որ ով ա տեսել, ասենք, մտնի սուպերմարկետ տենա կամ խանութ տենա, որ տուփերը դիմացը հենց։ Մարդկանց կխանգարի, բա։ Սպրայթ ունենք, չէ, Սպրայթ չունենք։ Դրա համար մի հատիկ պատվիր։ Օր զուգարանի թուղթերը հələ ոնց տարին, ժողովուրդ։ Հələ զուգարանի թուղթերը։ Մի հատ հիշեմ, մի հատ Սպրայթ, մի հատ էլ զուգարանի թուղթ։ Էսա սա ասել են։ Այս զուգարանի թուղթերից երկու կառոպկա։ Չէ, լավ, մի կառոպկա, որտեվ երկու կառոպկան անում ենք ինչ։ Չի արա, մի կառոպկան անում եմ, որ ինչ անում եմ։ Ինչ եմ անում այդքանը։ Տեսեք, լրիվ գիժ եմ ես։ Աղը 99 հատից ավել եմ արել։ Տենց եմ արել, որ էլ աղ չպատվիրեմ, չփնտրեմ։ Օր կոֆեները պրծնում են։ Էլ եկեք տենանք որն ա քիչ, դրանց ալյուրը օրինակ եմ, որ ա Սպրայթը, զապը էլի, զապը։ Տնաս խի են սենց զապ դրել։ Ժողովուրդ, խի եմ միկրոֆոնով չեմ անում, ժողովուրդ, որովհետև միկրոֆոնը որ անում եմ, սենց մյուս սերիա, որ այդ, որ ստոպ եմ տալիս, սենց ալնում։ Ի, ստեղ խի ա կայնել։ Օրա! Օրս ինչ հերթոց է գոյացել։ Լի մի հատ արագ սպասարկ ենք, բագ ա եղել, արա։ Արա, էս բագ ա եղել։ Օրս ինչ շատ առևտուր անում, ե։ Մնում եմ աչոք չտա։ Համերա մոտենում է ավարտի։ Ու վաղվանից սկսում ենք նոր աշխատողներով, ժողովուրդ։ Ինձ թվում է այսօր իդեալական օր ենք ունենալու, որ ոչ ոք, ինձ թվում է ոչ ոք չի բողոքում։ Ոյ, 70 ունեմ զդրել փոխարենը 78։ Խի ա տենց անում, ասենք, գլուխը սենց անում։ Լույսերը, արա, լույսերը մոռացա էլի։ Ու արենդաները պետք է պարտադիր մուծվի։ Ճիշտ է, ես այդ բանկում կի արենդաները չեմ մուծում, բայց ամենակարևորը այդ այն մյուս արենդաներն ա կարևոր, ժողովուրդ, որ չմուծեն, կգան կփակեն խանութ, հենց որ այն մեկը չմուծեն, ոչինչ ինձ թվում է։ Կամ էլ եթե մեկը խաղում է այս խաղը, կոմենտներում գրեք, որն է ավելի կարևոր, այդ մի հիմա վաղվանից երկու հատ աշխատող ենք վարձելու ու սկսենք արդեն բոմբ առևտուր անել։ Արա ալյուր ունենք, իզդիված ես տվը։ Անիմաստ տեղը պատ, արա օդում մնաց։ Ուրիշ բան չունենք, չէ՞։ Արա խտացրած զուգարանի թուղթ չունենք, արա ֆայմեցի լավ ա։ Ժավելները բերենք։ Ճիշտ ա, ժողովուրդ, էսի էս ամանի հեղուկը շատ թանկ ա, հատը 159 150 քանի դոլար։ Զուգարանի թուղթերը կողք կողքի անենք, որ տենց լինի, էլի, իսկական սուպերմարկետների նման։ Օր էսի օդում ա մնացել, արա, սենց բանով ա տեսել, ասենք ապրանքը օդում մնա։ Այդ մոդ ռեժիմը աշկիս ոնց որ։ Վերջ, հա, եկեք արդեն փակենք խանութը, որ էլ մարդ չգա։ Դզեց, ժավել է արդեն սկսում առնի։ Բայց այն թանկանոց բանը խի չեն առնում, այն 150, այն 20 քանի, չեմ հիշում քանի դոլար էր։ Իզդիված ես տվում, ես մինուս անում ես տղեն։ Էս չոկի պոկի, չոկի պիկի հարևանը, բա, լավ էլ տանում են չոկի պիկին, հարևանի մեկ էլ իրան։ Ինչ լավ ա, որ ոչ ոք չի բողոքում, սա խանութը ունեմ։ հատուկ ձեր համար սենց եմ արել, ա, մեկը բողոքեց։ Իսկ ձիվա, լստե ինչ առևտուր անում։ Աշխատավարձ են ստացել սա ինձ թվում։ Ոնց որ այսօր սա բոլոր կլիենտները աշխատավարձ են ստացել։ Փոխում ենք օրը։ Օրես ինչ իդեալական օր ենք ունեցել, ժողովուրդ, հելստե 41 հատ կլիենտ ենք ունեցել ու ընդամենը մի հոգի ասել որ պակաս է, այս բոլորը գոհ են եղել։ Շատ լավ է։ Իսկ հիմա գնում ենք ուշադրություն մեր երկու աշխատողներին բերելու։ Եկեք առաջինը կլադովշիկին։ Կլադովշիկ։ Կլադովշիկ։ Ահա։ Всё։ Հիմա կտեսնենք ուր է մեր կլադովշիկը։ Ուր է։ Հի սորը։ Ե։ Ե, Կարապետ, Կարապետ ենք դնում, Կարապետ Դավո, իմ երկու աղբերների անունը։ Կարապետ, էս ինչ ես ստանում։ Խտացրած կաթերը, լավ, տար լցրու։ Արա հələ դնենք, արա ջան, արա, էս ինչ լավ է, հələ էս ինչ շոր ասենք։ Արա տոնումը թոփում է զիբիլ, արա։ Շատ լավ է, Կարապետ, Դավո Կարապետ։ Էս ինչ է ստանում։ Կոնֆետները։ Լավ, տար լցրու, երկու հատ է մնացել։ Հիմա մյուս կասիրին ենք վարձում։ Ահա, всё, երկրորդ կասիրին։ Հեսա, նույն, հələ մի րոպե, զույգ աղբերներ են։ Եկեք էս մեկի անունը դնենք, ինչ անունը։ Եկեք էս մեկի անունը դնենք մի արկյան։ Մտածում եմ, էս մեկի անունը Դավո է, էն մեկի մեր կլադովշիկի անունը Կարո է, բայց մեկի անունը ինչ դնենք։ Էս մեկի անունը Նարեկ դնենք։ Նարեկ, ինչ կա։ Всё, արդեն մեր նոր կասիր Նարեկն է։ Իր անունը в общем Նարեկ եմ դնում։ Օրոյ սա սպիրտները տարան, չգիտեմ, այդ սպիրտ է, ինչ է։ В общем, այս սերիանը շատ բոմբա անցավ առաջին օրը, որտեվ ընդամենը մի հոգի էր։ Ասել իսկ բոլորը դաբոլնի էին եղել, այսինքն գոհ էին եղել։ Որ պատվիրեմ, չեմ ժողովուրդ, որ պատվիրեմ ինքը ժողովուրդ, որ պատվիրեմ ինքը գալու ա դնի, թե որ գալու ա ինքը պետքա բերի դնի այդտեղ, թե ես պետքա գնամ սկլադից բերեմ, էս ապրանքը բերեմ, որ ինքը գնա բերի լցնի։ Հոցերը։ Մի հատ պարտքերը, էս պետքա մուծվի պարտքերը, քանի ձեռս փող կա։ Հիմա մտածում եմ ինչ անենք էսքան լիքը փողով։ Կարող ա ստելաժներ ավելացնենք։ Չէ, լավ, էս մի լիցենզիան ինձ թվում ա վաղը կառնենք։ Եկեք մի հատիկ էս ստելաժից, մի հատ չեմ կամ։ Չէ, լավ, հələ, ա, լավ, հələ շատ քիչ ա։ Շելֆից պատվիրենք։ Եկեք մի հատիկ շելֆ պատվիրենք, բերենք, ասենք, օրինակի համար ձեթերը լցնենք, բանը։ Հասկացա ինչ անենք, ժողովուրդ, ոնց որ թե։ Я знаю, что надо делать։ Հələ տեսեք, այ սենց ուղիղ գիծ ենք տանում, տեսեք ինչ բոմբա ստացվում։ Էս դա, արա, Կարո, էս ինչ ա եղել, էս խի ես էսքան հոգնում ես, Կարո։ Վայ, չի հոգնում էս մեր Կարոն։ Էս ինչ տղա ա, որ մեր Կարոն չի հոգնում։ Մեր Կարոն ա, բա, պետք է չհոգնի։ Հա, բա, մեր Կարապետն ա, բա չպետք ա հոգնի։ Իրական անունը Կարապետ ա, բայց ես իրան Կարո կասեմ։ Արա բաները բերեց լցեց, արա ջան, արա դզեց։ Չորս, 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 չորս։ Всё։ Էլի մինուս գնացինք, բայց ոչինչ, հեսա ինձ թվում ա փողերը հետ կգա։ Եկեք սենց մի սյունակը մի հատ դեղին գույնի ձեթ է, մյուս սյունակը կանաչ ձեթ է, եկեք։ Կարող է որ ոչ մի բան չտանես։ Տեսեք ինչ լավ է, ժողովուրդ, եկեք սենց 4-4 լցնենք, որ քիչ պակասի, մեկ հատ մեր ձեռները էլ փող կա։ Եկեք ստեղից վեկ անենք, տեղափոխենք ընդ։ Տեղափոխություն եմ ես կատարում հիմա զուտ։ Զուտ տեղափոխություն եմ կատարում։ Ըհը, արդեն բան ունենք։ Արդեն երկու հատ կասիր ունենք։ Դավոն, Կարոն, Նարեկը։ Բայց հələ տենանք Դավոն ա լավ աշխատում, թե Նարեկը։ Ինձ թվում ա նույն բանն են, որտեվ նույն զույգ աղբեր, այ, խի եմ ստե բերում։ Եթե ստե պետք ա լցնենք։ Օր ջոնոր, էս ինչ բոմբա։ Բոմբա ստացվում է, սերիամ լիքը բաներ արեցինք, լիքը։ Բայց պետքա գնանք հաստատ, պետքա շտապ գնանք բան անենք, ինչ անունը, այդ պոկենք այդ թղթը, որ թուղթը, որ Դավոն չբերի, Կարոն չբերի լցնի։ Խառնում եմ իրար։ Հացը բա, արա հացը մոռացա։ Սպագետիները էլ։ Տեսեք ինչ սիրուն դարձավ, ժողովուրդ։ Մի անգամից կգան ստեից կառնեն, այլ ոչ թե կգան հասնեն ստե։ Լավ է, թող գան ստեից մի քիչ առնեն, հետո կբերենք նոր ռիատ կլցնենք։ Մի հատիկ հաց ենք պատվիրում։ Էլ ինչ պատվիրենք։ Տենաս Դավոն Կարոն այսօր լուրջ գործի էր, Կարո, ո՞ւր ես։ Էս Կարոն ուր ա, ա, լավ, ստեղ ա։ Դատարկ ա, լավ։ Կարո, արի սրանք տար, խե ես գնում սկլադ։ Լավ, հոգնեցիր։ Լավ, ստե մի քիչ կայնի հանգստացի, մինչև ես ապրանքներս դասավորեմ։ Ահա։ Всё, արդեն, բայց շատ բոմբա անցավ, ես զարմացա, որ, ասենք, մի օրում ոչ ոք չի բողոքել։ Երկրորդ տուփը ունենք։ Բայց հիմա պետքա գները նայենք։ Կաղա թանկացել ա։ Որ չասեն, էս ինչ թանկ խանութ ա։ Всё, արդեն զուտ մենեջերը կդառնամ։ Ստեղ կբերենք, ինձ թվում ա, չգիտեմ որոնք կբերենք, ժողովուրդ, ստեղ, ասենք, ստե էս կողմը տնտեսական ապրանքներ, ստե սպիրտ, էս շորը, հա, էս էն սպիրտն ա, որ շորը մաքուր լինի, որտեվ շորից ջոգեցի, որ սպիրտ, շորի սպիրտ ա։ Ստե էսի ժավելն ա, էսի օճառն ա, էսի զուգարանի թղթերը, շամպույնը, ամանի հեղուկը, էն որ սենց ամանի, էն որ ամանի կամ բանի վրա, որ սենց հեղուկը բան են անում, սենց լվում են, որ մաքրվի։ Էս էլ ստե բաներն են, ստե յուղերն են, ձեթերը։ Էստեղ էլ ձեթի բաժինն ա, էլի։ Արդեն իսկական բան ա դառնում։ Տենաս երբ կլինի, որ բան անենք, ինչ անունը։ Բերենք, լցնենք ստե։ Ուրեմն, всё, բացում ենք խանութը, ժողովուրդ, հեսա սպասեք, մի հատ սենց բոմբ առևտուր անեմ ու միացնեմ։ Դե ինչ, այր ջան, ինչպես տեսնում եք, որ մեր մոտ ահագին առևտուր ա գնացել, մի քանի ապրանքներ պակասել են, ճիշտ ա, փողերս քչացել ա, բայց հայր ջան, այսօրվա սերիան չգիտեմ սենց ինչի համար սենց կարճ տևեց, բայց կարճ չի, լավ ա, երկար տևեց, չգիտեմ, չեմ հիշում, ամենաերկարը այն որ կասիրը վարձելը, ու в общем, այս 10-րդ սերիան շատ բոմբ անցավ, շատ ափսոս, որ այս մի օրը չնկարեցի, որտեվ շատ երկար հոգնեց վիդեոն։ Ինչպես տեսնում եք, որ մեր Կարապետը շատ լավ գործ ա անում, ինչպես տեսնում եք։ Այսօր այսքանը, հայր ջան, լայքերը դրեք, հասնենք 10 լայքի ու կփորձեմ մյուս սերիան առնենք նոր լիցենզիան։ Ու հայր ջան, դրա համար ասեց, դրա համար չուզեցի միացնեմ։ Միացնեմ ժողովուրդ, в общем, այսօր շատ բոմբ սերիա անցավ։ Շատ թույն սերիա անցավ, նոր աշխատող, նոր արդեն արդեն կլադովշիկ ունենք, այսինքն աշխատող, ով աշխատում է պահեստում, ով ինչը պակասում է, բերում է լցնում։ Արդեն Նարեկին բերեցի, Կարոյին բերեցի, արդեն աշխատողներ ունենք, Դավոն, Կարոն, Նարեկը։ Ժողովուրդ։ Դե հայր ջան, այսօր էսքանը, կհանդիպենք հաջորդ ուրբաթ օրը, շնորհակալություն, ցտեսություն։